Բարի առավոտ, բարի առավոտ բոլորին, միացեք մեզ, բարի առավոտ, դուք նոթ եմում եք, ձեզ հիշեցնեմ ինչ ենք տեստավորում, միացեք ուղիղ եթերին, անամփեր սպասում ենք բոլոր նրանց, ովքեր որ սիրում են հզոր համակարգիչներ, այսօրվա մեր եթերը բավական հետաքրքիր է լինելու, հաշվի առնելով այն, թե ինչքան էժան ենք մենք կարողացել ստանալ նոր IXO Diesel OptiMax լուծումները, ասեմ ձեզ ինչու OptiMax, որովհետև 299,000 արժի ընդամենը համակարգիչ, որով կարելի է վիդեո մոնտաժ անել, որով կարելի է ստրիմ անել Full HD, որով կարելի է 3D Max օգտագործել, որով կարելի է բարձր գրաֆիկայով խաղեր խաղալ, որով կարելի է ինչ ուզեք անել բարի զուն իմաստով։ Իհարկե, ասենք որոշակի սահմանափակումներ կան, որտեղ դա 3 միլիոն արժեցող համակարգիչ չի։ Արսեն Սարգսյանին նույնպես բարևում ենք, բարև ձեզ։ Ուրեմն սա Note AM-ի ուղիղ եթերն է, մենք ուղիղ եթերի ֆորմատով, լայվ եթերի ֆորմատով տեստավորում ենք այն, ինչ որ մեր ինժեներական պերսոնալը կարողանում է կոնֆիգուրացնել, ստեղծի, հավաքի, արտադրի, չգիտեմ ոնց եք ուզում անվանենք։ Ամեն դեպքում ձեզ ցույց տանք, ինչ ենք մենք այսօր պատրաստել ձեզ համար։ Երեկվա եթերի շարունակությունն է էլ ավելի հետաքրքիր, էլ ավելի հետաքրքիր գրաֆիկայով եւ էլ ավելի հետաքրքիր տվյալներով։ Աջ կողմում մեզ մոտ 2 համակարգիչ է միանգամից, ասեմ ձեզ, ունենք 2 համակարգիչ։ Ուրեմն աջ կողմում 399,000 դրամ արժեցող GTX 1660 Ti-ով IXO Diesel OptiMax նոր լուծումն է, որտեղ ունենք 16 GB RAM, 240 SSD, 1 TB HDD, 6 GB-անոց GTX 1660 Ti, 4 միջուկանի պրոցեսոր, Asus մայրական սալիկ եւ ձախ կողմում ունենք ուրեմն նոր 299,000-անոց վերսիան IXO Diesel համակարգիչների, նույնպես OptiMax սկզբունքով, նույնպես IXO սկզբունքով, ասենք ասեմ Asus մայրական սալիկ, 4 միջուկանի պրոցեսոր, 16 GB RAM, 4 GB-անոց AES տեսակարտը, GTX 1650 տեսակարտը, որը իդեալական համատեղելիություն ունի այս մայրական, այն մայրական սալիկի հետ, որը օգտագործված է այստեղ Asus-ից կրկին։ Ունենք ուրեմն տեստավորման համար Full HD մոնիտորներ, հարթությունը, որ տեստավորում ենք, երկու տեղն էլ Full HD-ի է, ուղակի աջ կողմում 144 Hz 1 միլիվարկյան, Battlefield 5, ձախ կողմում նույնպես հիմա Battlefield 5-ը կմիանա, ահա DICE-ի զնակներ արդեն երևում, նշաններ երևում, եւ ուրեմն շարունակում ենք այս live battle-ը, ասենց ասեմ, ներկայացնում ենք ձեզ որոշակի հետաքրքիր հենց live համատականներ ենք ներկայացնում, միաժամանակ Battlefield 5-ը երկու տեղն էլ ներկայացնելու ենք, որպեսզի դուք տեսնեք իրական եւ գնի եւ հզորությունների իրական տարբերությունները։ Եվ նորից ուղակի համատականի համար հիշեցնեմ, որ ձա աջ կողմում մեզ մոտ 399,000 արժեցող գերհզոր համակարգիչն է GTX 1660 Ti տեսակարտով 6 GB-անոց, կրկին Asus-ի բազայի վրա հավաքված, ձախ կողմում GTX 1650 տեսակարտ ունենք 4 GB եւ կրկին Asus-ի բազայի վրա մեզ մոտ հավաքված Battlefield 5 ենք տեստավորում, խաղի համար տեստավորում ենք Battlefield 5, ասեմ ձեզ, որ մենք այսօր ձախ կողմի համակարգչում 299,000 դրամ արժեցող համակարգչում տեստավորելու ենք ոչ միայն խաղը, այլ նաև մեր տղաները անելու են ստրիմ, ձեզ ցույց ենք տալու, հենց անմիջապես ստրիմ ենք անելու, որպեսզի դուք տեսնեք եւ եւս մեկ անգամ ապրենք այն զարմանքը, թե ինչպես կարելի ընդամենը 299,000 դրամ արժեցող համակարգչով ունենալ ամենաբարձր գրաֆիկան Battlefield 5-ում, միևնույն ժամանակ ստրիմ անել այդ ամեն ինչը Full HD-ով ստրիմ անել, ասեմ ձեզ, օգտագործում ենք OBS։ Հիմա մեր Գարիկը ցույց կտա ձեզ այդ, եթե կարելի է, Գարիկ ջան, մի հատ ուրեմն այս պահը սկսենք ստրիմ անել եւ ասեմ ձեզ, գեյմերների այն մասին, ովքեր որ ստրիմինգով չեն զբաղվում, եթե դուք գեյմինգով ուզում եք զբաղվել, դուք անպայման ստրիմ անելու եք, ասեմ ձեզ։ Տեսեք, ստրիմը միացված է մեզ մոտ, իհարկե ստրիմը միացված է, Full HD են կարողանում ստրիմ անել, ճիշտ է, YouTube-ում միանգամից, հա, HD-ը թույլ տալիս։ Օքեյ, HD են կանում, կապ չունի։ Տալ, բայց Full HD կարողանում ենք տալ։ Մյուս եթերի ժամանակ ցույց կտանք ինչպես կարելի է այդ ամեն ինչը անել Full HD-ով։ Տեսեք, սա ստրիմն է, հենց ստրիմը գնում է YouTube-ում, միանգամից մենք կարող ենք ցույց տալ YouTube-ի հենց մեր channel-ներից մեկում ենք, ուղակի տեստային channel-ներից մեկում ենք ստրիմ անում, որպեսզի ուղակի ժամանակ շահելու համար, մյուս անգամ էս ամեն ինչը անելու ենք հենց Note-ի YouTube-ի channel-ում, որպեսզի միանգամից հնարավորություն ունենանք։ Այստեղ մենք, տեսեք, խաղի մեջ միաժամանակ պետք է կարողանանք անընդհատ
Ну, խաղի մեջ դինամիկ շարժվելը շատ է, խաղի մեջ անընդհատ պետք է շարժվել, բնականաբար սերվերը պետք է հասնի իր հետ, այդ ամեն ինչը անել եւ միևնույն ժամանակ ուշադրություն դարձրեք, սթրիմը գնում է 7, այսինքն 720p-ով։ Ինչ է սա նշանակում։ Մենք հիմա խաղում ենք, մենք գրաֆիկան եկեք մի հատ ցույց տանք Battlefield 5-ի մեջ, 299000 արժեցով, ընդամենը 299000 արժե, հասկանու՞մ եք, ես համակարգ չասեմ ձեզ։ Սա իրական, ես անընդհատ կրկնում եմ դա, որովհետև սա ֆենոմենալ լուծում է հանդիսանում, որ ասում եք կարակ դուք էլ սենց համակարգիչ ստացեք, սա իսկականից գլուխ գովալու product է, որովհետև այս կարգի հզորություն սենց գնով երբեք չեն կարողացել տալ։ Գրաֆիկան, տեսեք, դրված է ամեն ինչից ամենաբարձր render resolution-ը ինչքան է մեր մոտ։ Render resolution-ը դրված է 100%, ուրեմն սա բավական բարձր է, ասեմ ձեզ, գնացինք առաջ, սա Battlefield 5-ն է, 75 Hz-անոց մոնիտորով ենք տեստավորում։ Так, գնացինք առաջ, Վաչեի հարցին փորձեմ պատասխանել։ Վաչե ջան, միանշանակ արժի, եթե եվրոպական ստանդարտն է, եւ առասարակ ձեզ ասեմ իմանաք, եվրոպական ստանդարտի Xiaomi notebook-երի տեսականին շատ սեղմ է, ամեն մոդել եվրոպայի սերտիֆիկացիան չի ստանում, որովհետեւ առհասարակ եվրոպայի պահանջները որակի նկատմամբ շատ ավելի բարձր են, եթե չինականն եք գնելու, միանշանակ չգիտեմ, չեմ կարող ոչ մի լավ բան չեմ կարող ասել։ Ու ավելի լավ է ոչ մի բան չասեմ ուղղակի։ Գնացինք առաջ, տեսեք, տեստավորում ենք ուշադրություն, ես մոտեցնեմ, նայեք, այստեղ FPS-ները եկեք փորձենք տեսնել, եթե կարելի է աջ կողմում շատ նման սցենա եկեք ստանանք, որպեսզի կարողանանք որ կանամ նույն բանը առնել։ Okay, մի քանի րոպեից այսինքն կունենանք։ Տեսեք 46 FPS ամենաբարձր գրաֆիկայով Battlefield 5, գույները նայեք, մի հատ լուսավորությունը նայեք, էլի առասարակ մոտեցնեմ, նայեք, էլի մի հատ թող ինչ որ մեկն ինձ ասի, որ ասեն 2060-ին նման չի այս աշխատանքը, այսքան օպտիմալ հավաքելու պարագայում։ Տեսեք, ուրեմն ես ձեզ փորոշակի մեխանիկա ցույց տամ, էլի խաղից, ստեղ սենց ասեմ, պրոցեսորը 80-90% ծանրաբեռնվածություն ունի, տեսակարդը մոտավորապես 95-100%, FPS-ները 50-60 FPS, RAM օգտագործում ենք 16 հասանելից, 8-6 GB-ը։ Ինչ է սա նշանակում։ Սա նշանակում է մի բան, որ 16 GB-ի առկայության պարագայում մեր համակարգիչը իրեն անհրաժեշտ բարձր գրաֆիկան ապահովելու համար, եթե մենք նման խնդիր դնում ենք նրա առաջ, այսինքն խաղի մեջ գրաֆիկայի դետալիզացիան դնում ենք ամենաբարձրը, ինքը սկսում է համակարգչի RAM-ից նույնպես օգտագործել այս ամեն ինչը, այսինքն RAM-ը օգտագործել խաղի գրաֆիկան ապահովելու համար։ Եվ տեսեք ինչ էֆեկտ մենք ունենք։ Մենք ունենք լուսավորություն, ֆանտաստիկ գրաֆիկա ունենք, ես ես ուղղակի ուզում եմ մի բան հիշեցնեմ, էլի եթե դու gamer եք եւ stream եք արել, այս ամեն ինչը հիմա նաեւ stream ա գնում, այսինքն մի հատ եթե կարելի դուրս գանք ցույց տանք, էլի ուղղակի հենց հիմա գնում ա live of stream, այսինքն այս ծարաբեռնվածության հետ մեկտեղ, տեսեք, հենց հիմա դեռ stream ա գնում YouTube։ Երեք ես ստեղ դնեմ։ Եկեք դուք ստեղ live stream-ը միացնենք։ Միացնենք այս սցենային, որտեղ կարող ասենք։ Փորձենք հիմա, տեսեք, այնպես անել, որ մի քիչ ավելի բնական լինի, փորձենք մտնել YouTube Muse monitor-ի վրա, ուղղակի ձեզ ցույց տանք ոնց է stream-ը գնում, այն ինչ որ մենք այս 299000-անոց համակարգչի վրա, Renal ոնց որ note-ով չէ։ Ներեգություն եմ խնդրում, այստեղ ուղակի փորձում ենք հիմա հենց մեր մասնագետի edge-ով ենք արել stream-ը, որպեսզի ձեզ ցույց տանք, այստեղ տեսեք միաժամանակ գնում է live stream, այսինքն եթե կապի խնդիր չկա, միաժամանակ նաև գնում է live stream, տեսեք load-անում, հա ուղակի load-անում, օքեյ, хорошо, ուրեմն գնացինք առաջ, տեսեք խաղը ապահովելով բարձր գրաֆիկա, միաժամանակ մենք կարողանում ենք ստանալ streaming, այսինքն կոպիտ ասած, տեսեք, եւ սա հենց հիմա տեղի ունենում live 720p, եթե կարելի է դնենք 720p էլ դրածա միացնենք, տեսեք, ուշադրություն դարձրեք, սա տեղի ունենում կոպիտ ասած real time իրական ժամանակում, հենց հիմա այս stream-ն է, որը որ դուք կարող եք տեսնել OBS-ով ենք անում, stream-ը OBS-ով բնականաբար բավական հաճելի գրաֆիկա ունի համատած մնացած ծրագրերի հետ, որով որ stream-ն է արվում, սա այդ ամեն ինչը այն է, ինչ որ տեղի ունենում այս համակարգչի մեջ, ուղղակի 10-15-20 վայրկյան ուշացումով, որովհետև YouTube-ի սերվերը բնականաբար իր համար պահում է որոշակի ուշացում, OBS-ը տեսեք ամբողջությամբ այստեղ screen-ը stream-ը անում, սա այն ամեն ինչն է, ինչ որ տեղեր ունենում մի քանի րոպե առաջ, երբ մենք սկսեցինք գրաֆիկան ցույց տալ, ուշադրություն դարձրեք, տեսեք եւ որակը, էլի մի հատ ամբողջ screen-ով, եթե կարելի ամբողջ էկրանով միացնենք, ուշադրություն դարձրեք,
Տեսեք, բավական հաճելի է այստեղ FPS-ներն էլ Երևում, ամեն ինչ Երևում է, այսինքն 299,000 դրամ եւ համակարգիչ, որով կարելի է եւ խաղալ ամենաբարձր գրաֆիկայով, ապահովելով FPS-ների քանակը, օրինակի համար, որը որ պետք է, եւ միևնույն ժամանակ սթրիմ անել, ու ցույց տալ այդ ամեն ինչը, ասենք, ձեր ֆաներին, ձեր մնացած ընկերներին, ովքեր որ նայում են, ինչպես եք դուք խաղում, եկեք մի հատ մի փոքր փոփոխություն գրաֆիկայի մեջ էստեղ անենք, որպեսզի FPS-ները արհեստականորեն բարձրացնենք, ուղղակի եկեք տեսեք ինչ ենք անում։ Հիմա վիդեոյի մեջ render resolution-ը 100%-ից քիչեցնենք, մինչև ասենք 25%, մենք իհարկե էստեղ գրաֆիկայի մեջ, չէ, 25-ը երևի շատ իջացրեցինք, ներեգություն երևի 50 գոնե իջեցնենք, ներեգություն եմ խնդրում 60, հա, 50-55, եկեք փորձենք, տեսնենք ինչ որակ ենք մենք էստեղ ստանում, որպեսզի կարողանանք սթրիմինգի ժամանակ ապահովել մեզ համար անհրաժեշտ, ահա, տեսեք, դետալիզացիայի այն փափուկ լեվելը, ասենց ասեմ, ապահովենք, որպեսզի ամեն ինչ մնա բարձր լեվելի։ Տեսեք, հիմա ունենք նույնիսկ 100 FPS, 100-150 FPS եւ էստեղ շարունակում ենք սթրիմինգը։ Տեսեք, էստեղ ցույց է տալի ամեն ինչ, ինչ որ տեղի ա ունեցել ձախ կողմում գտնվող 299,000 արժեցող համակարգչի վրա, ընդամենը 30 վայրկյան առաջ, բայց YouTube-ի սերվերը բավական ուշացում ունի, իրականում բավական ծանր եւ ինձ թվում է սա ռեգիոնալ սեթինգ էլ, այստեղ պետքա YouTube-ին դիմել, խնդրել, որ սերվերները ուժեղացնեն մեր ռեգիոնում, որովհետեւ իրականում ԱՄՆ-ում, երբ որ անում են, ես տեսել եմ ESL-ի սթրիմինգները, որ անում են, այնտեղ բավական արագ տրաֆիկ է, այնտեղ մի քանի վայրկյան է, 2-3 վայրկյան է ընդհանրապես ուշացումը։ Դա գնացինք առաջ, տեսեք, փաստացի այսօր կարելի է ունենալ, այսինքն 299,000 դրամ արժեցող համակարգիչ, որով կարելի է օգտագործել եւ գրաֆիկական ծրագրեր, եւ սթրիմ անել միաժամանակ, այսօրվա ամենածանր խաղերից մեկը աշխարհում, Battlefield 5-ը, ունենալ ամենաբարձր գրաֆիկայով, եւ տեսեք, ասենք ապահովել այդ ամեն ինչը միանգամից սթրիմինգում, այսինքն ձեզ, եթե դուք սկսնակ գեյմեր եք, ուզում եք ֆաներ հավաքեք, ուզում եք գեյմինգի աշխարհ մտնել, ցենս ասեմ, ձեզ պետք չի ծախսել 700-800,000 դրամ, որպեսզի դուք ունենաք համակարգիչ, որով դուք կարողանալու եք ապահովել բարձր գրաֆիկա։ Տեսեք, համակարգիչը հենց այստեղ է եւ 60 FPS-ով կարողանում է սթրիմ անել, OBS-ով։ Այստեղ մնում է միայն, որ կապի խնդիր YouTube-ը չտա, առհասարակ դա է հիմնական խնդիրը, եւ ասեմ, որ սթրիմի համար օգտագործվում է 720p, այսինքն այստեղ մենք ինձ թվում է կարող ենք Full HD-ել ստանալ, ուղղակի պետք էր մի փոքր ավելի շատ նաստրոյկաների մեջ փորփրել, մյուս անգամ անպայման դա ցույց կտանք, քանի որ արդեն հայտարարել էինք, որ 11-12-ի ժամը 12:15-ի հատվածում պետք է սկսենք, մենք ուղղակի այդ ժամանակը խնայելու համար որոշեցինք էլ չփորփրել, ասենց ասեմ։ Գնանք առաջ, տեսեք, Battlefield 5-ը, ինչ FPS-ներ ունենք, սթրիմից դուրս գանք, ուղղակի վերադառնանք 399,000 ստեղ լրիվ իդենտիկ սցենարներն են, հեսա արդեն հաստում ենք ընդեր, որտեղ ես եմ հասել, որ իրար հետ կանանք երկու մոնիտորներից։ Նույնն էլ նույն սցենայով լինի, այո, ուրեմն աչք կողմում, նրանց համար, ովքեր նոր են միացել, ուղղակի հիմա հիշեցնեմ, ինչ ենք մենք ուզում անել։ Սպասում ենք ուղղակի ձախ համակարգչի վրա, ձախ կողմում գտնվող համակարգչի եւ աչք կողմում գտնվող համակարգչի համակարգիչը ունենա նույն սցենաները Battlefield 5-ում, որտիսի կարողանանք FPS-ների համատականը անցկացնենք լիարժեք օբյեկտիվ, այսպես ասեմ։ Իսկ աչք կողմում մեզ մոտ, հիշեցնեմ, գտնվում է 399,000 արժեցող GERHZOR AXO դիզել համակարգիչը, սա Optimax սերիայից է, որտեղ մենք ունենք 16 GB RAM, 4 միջուկ պրոցեսոր, ունենք Asus մայրական սալիկ, ունենք GTX 1660 Ti, 6 GB, ունենք 240 GB SSD եւ պլյուս 1 TB կոշ սկավառակ, HDD, Winchester, չգիտեմ ինչպես ասենք, ամեն դեպքում պարզ է որ այդ ամեն ինչը նույն բանն է։ Ուրեմն վերադառնում ենք խաղին, տեսեք, ես փորձեմ հեռանալ, որպեսզի դուք տեսնեք, երկուսով միաժամանակ սկսում ենք հիմա նույն սցենարը մոտավորապես խաղալ, որպեսզի դուք տեսնեք սթրիմը, ենթադրում եմ, որ պետք է անջատել, որպեսզի օբյեկտիվ համատականներ ունենանք, ճիշտ է։ Եկեք սթրիմը անջատենք, ուղղակի FPS-ները միանգամից կբարձրանա բավական, որտեղ էստեղ մենք ունենք, ասենք 39-ից մինչև 65-80 FPS օրինակի համար, հիմա OBS-ը անջատում ենք, այսինքն սթրիմինգը, live hand streaming-ը միանգամից անջատում ենք, եւ դուք կտեսնեք, որ էստեղ մեզ մոտ պետք է տեղի ունենա որոշակի փոփոխություններ գրաֆիկայի մեջ, համենայն դեպս գրաֆիկայի դինամիկան կարող է փոխվի։ Իմջալ ճիշտն է, շատ կարևոր, տեսեք, 35 FPS-ը անմիջապես դարձավ 60 FPS, 60-65 FPS, ուշադրություն դարձրեք,
Այ այս կարգի ծանրաբեռնվածությունը սթրիմինգը առաջացնում տեսակարտի եւ համակարգչի վրա եւ տեսեք, այստեղ մենք իհարկե խնդիր չունենք, բնականաբար, քանի որ սթրիմինգը լիարժ է գնում էր եւ գնացինք առաջ։ Այստեղ նույնպես ռեզոլյուշնը խնդրում եմ միջացնենք մինչեւ 55 dpi, որպեսզի համատական իդեալական լիներ, այստեղ 100% է դրված, կամ եկեք երկու տեղն էլ 100% դնենք, էլի 100-ով ավելի գեղեցիկ, ինչ որ մի քանի դետալ ինձ թվում ավելի գեղեցիկ լուսավորության մեջ կարելի է տեսնել ներողություն, մենք այստեղ գրաֆիկան հավասարեցնենք, երկու տեղն էլ 100% եթե կարելի է դնենք, render resolution-ն ենք դնում, այստեղ էլ նույն բանն ենք անում 100% եթե կարելի է, եւ անցնում ենք առաջ իրական տեստավորմանը, որպեսզի դուք տեսնեք ինչ զորություններ են ապահովում համակարգիչները։ Բնականաբար գնացինք առաջ, տեսեք, այստեղ ունենք արդեն 70, 80, մինչև 90 FPS եւ այստեղ ունենք 40-ից 60 FPS աշխատանքային միջավայր, տեսեք։ Փաստացի մեզ մոտ ստացվում է, որ երկու համակարգիչներն էլ մեկը մյուսից լավն են, ուղղակի մեկը շատ լավն է, որտեղ մաչելի է եւ 299000 արժի։ Գունային գամման իրականում շատ լավն է, ուշադրություն դարձրեք, ինչքան լավ գրաֆիկական էֆեկտներ ունենք եւ սա Battlefield 5-ն է ամենաբարձր գրաֆիկայով։ Եթե ինչ-որ մեկը չգիտի ինչ է Battlefield 5-ը, պատկերացրեք, որ սա եթե աշխարհի ամենածանր խաղը չի այսօր, ապա հաստատ առաջին երրակի մեջ է իր գրաֆիկական հնարավորություններով։ Սենան ենք փոխվում, թե երկուստ էլ կրվեցիք նորից։ Հա, սենան վերջացավ, անցանք առաջ, այսինքն հաղթեցին, գնացինք առաջ, մյուս սենան ենք տեստավորում, տեսեք շատ հետաքրքիր է իրականում անցկացնել համատականները հենց այս ֆորմատով, երբ մենք միաժամանակ կարողանում ենք, ասենք, երկու լուծումներ համատական տալ իրարից մոտ 30% գնային տարբերությամբ, բայց տեսեք, որ ասենք փորձը ցույց է տալիս, որ մենք եթե համակարգիչը ճիշտ է կոնֆիգուրացնում, այսինքն կա դրա տեխնիկական լուծումի հնարավորությունները, ուշադրություն դարձրեք, հնարավոր է օրինակ ասենք 30% ավել գումար վճարել, այստեղ ինչպես այստեղ է հնարավոր այդ ամեն ինչը ստանալ եւ ունենալ մոտ 50% 60% ավելի հզոր համակարգից։ Սա շատ կարեւոր է, առհասարակ շատ կարեւոր է համակարգիչների մեխանիկան, համակարգիչների աշխատանքային մեխանիկան մշակելուց եւ կոնֆիգուրացնելուց, որովհետեւ համակարգիչը դա օրգանիզմ է, որի մեջ ապրում են մի քանի տարբեր մասեր տարբեր արտադրողներից, կլինի նոթբուք թե համակարգիչ, ասենց ասեմ, նոթբուքերի մեջ բնականաբար համատեղելիությունը ավելի բարձր է, քանի որ գործարանում արվում է, ասենք, շատ ավելի շատ տեստավորում, քան համակարգիչների մեջ, եւ ամբողջանում է մի արտադրողը, որը որ հեշտացնում է աշխատանքը, բայց այս պարագայում, երբ մենք ենք արտադրում համակարգիչները, մենք ենք հավաքում համակարգիչները, այս պարագայում մենք ստիպված ենք անցկացնել լաբորատոր տեստավորում, որի արդյունքում մենք կարողանում ենք ստանալ լուծումներ շատ ավելի մաչելի, քան գործարանային, ինչ ճիշտն է ճիշտը, եւ որոնց արդյունքում մենք ունենք շատ ավելի հուսալի համակարգիչներ, շատ ավելի պաշտպանված, ավելի լավ երաշխիքային պայմաններով, եւ որը շատ կարեւոր է, մաչելի, էապես ավելի մաչելի համակարգիչներ, քան առհասարակ գործարանային տարբերակներն են, կամ տանը ինչ որ ընկերական միջավայրում կոնֆիգուրացված տարբերակներն են, առհասարակ, էլի։ Գնացինք առաջ, տեսեք, վերցնում ենք ուրիշ սցենա, ուղղակի որպեսի համատականները լավը լինեն, ասեմ ձեզ, այսօր անցկացնելու ենք նաև այլ համատական, ցույց ենք տալու Adobe After Effect, Adobe After Effect-ի մեջ մոնտաժ ենք անելու, մեզ արդեն ծանոթ ֆայլով մոնտաժ ենք, ռենդեր ենք անելու, եւ ձեզ ցույց ենք տալու, որ 299000 դրամ արժեցող համակարգչով կարելի է բարձ բուն իմաստով պրոֆեսիոնալ մոնտաժ անել, ռենդերինգ անել, այսինքն 299000-անոց համակարգիչը բացի նրանից, որ հանդիսանում է նաև լավ գին եւ լավ հավաքածու լինող ապրանք, այն նաեւ միևնույն ժամանակ հանդիսանում է պրոֆեսիոնալ գրաֆիկական համակարգիչ դիզայների համար, Photoshop-ի դիզայների համար, AutoCAD-ի դիզայների համար, Adobe After Effect, Premiere Pro, այսինքն վիդեոգրաֆիկա անողների համար համակարգիչ, որը որ ներերգություն եմ խնդրում, շատ ենք սպասելու load-անեն։ Ուղղակի load-անում եւ ինչքան ժամանակ վերջացավ։ Ըստ էլ, ուրեմն էստեղ էլ է սա շուտով կվերջանա, մենք ուստեղ մի քանի վարկյանի տարբերությամբ երևի կունենանք բավարար, այսինքն էստեղ էլ կլինի արդեն ինֆորմացիան։ Ուրեմն գնացինք առաջ, տեսեք, 299000-ով, եթե կային մարդիկ, ովքեր որ մտածում են, որ դիզայներական համակարգչի համար պետք է ծախսվի անպայման $1000 եւ ավելի բարձր լուծումներ, ապա սա ձեզ համար վառ ապացույց է, որ ոչ, կարևորն այն է, որ դուք այդ ամեն ինչը անեք պրոֆեսիոնալի հետ, բնականաբար մեզ մոտ այդ ամեն ինչը արվում է ամենալավ մակարդակով, ամենապրոֆեսիոնալ լեվելով, ինչ որ հնարավոր է, եւ կրկին
Տեսեք, սցենան եկանք երկուսով նույն սցենանա։ Հիմա ես հատուկ հեռանամ, որպեսզի դուք տեսնեք ինչքան, նո, իդենտիկ են, այսինքն ոչ թե ինչքան, այլ լիարժեք հիմա փորձեմ մոտեցնել եւ դուք տեսնում եք միանգամից FPS-ները։ Տեսեք, այս սցենայում օրինակ 60 FPS ունենք եւ այստեղ ունենք ընդհանուր 50 FPS օրինակ։ Այսինքն այստեղ 20% ամենը իրական տարբերությունը։ Վիզուալ ես դա չեմ զգում, ասեմ ձեզ, վիզուալ չեմ զգում ոչ գույների մեջ, ոչ դետալիզացիայի մեջ, չեմ զգում ուղղակի, որովհետեւ 50 թե 60 FPS գրեթե տարբերություն չկա, այստեղ էլ եկեք պահենք, տեսեք նույն սցենան է, փորձում ենք նույն բաները, նույն շարժումները կրկնել, ուղղակի որպեսի FPS-ների իդեալական համատական անցկացնենք։ Սա հենց live տեստավորում է իսկական կոչվում, էլի, այսինքն լաբորատոր տեստավորում, փաստացի, որի արդյունքում կարելի է տեսնել, որն է ավելի ուժեղ, որ համակարգիչն է ավելի ուժեղ։ Բնականաբար 399000 արժեցող տարբերակ ավելի հզոր է, ճիշտ է։ Միջալից ասեմ ձեզ, որ 399000 արժեցող AXO դիզել տարբերակից կա նաև ավելի մաչելի վերսիա 369000 արժեցող, որտեղ դրված է 480 GB SSD եւ 8 GB RAM, այսինքն մայրական սալիկը, պրոցեսորը, տեսակարդը ամեն ինչ նույնն են, բայց ուղղակի ունենք 8 GB RAM, եթե դուք ճունեք 16 GB-ի կարիքը, եւ մեծ հիշողության համար 480 GB SSD ենք տեղադրել, բայց փոխարենը գինը արժի ընդամենը 369000 դրամ։ Սա եւս մեկ հաջողություն է իրականում, ասենք գնագոյացման ասպարեզում, որովհետեւ այս կարգի հզոր համակարգիչները 2 տարի առաջ այս հզորության համակարգիչները արժեին 600-620000 բարես բուն իմաստով։ Եթե ասենք դուք մինչև հիմա օգտագործում եք GTX 1070 օրինակի համար, ձեզ ասեմ, որ հիմա GTX 1660 Ti-ը շատ ավելի հաջող լուծում է հանդիսանում, եւ տեսեք 369000-ով կարելի է գնել պրոֆեսիոնալ համակարգիչ, կամ 299000-ով կարելի է գնել պրոֆեսիոնալ համակարգիչ, որը որ հանգիստ կարա մրցի ձեր 1070-ի հետ։ Իրականում կարող է մրցել ձեր 1070-ի հետ, սա ձեզ վառ օրինակ։ Եթե Battlefield 5 խաղում եք 1070-ով, բացեք եւ նայեք համատեք ձեր FPS-ները, տեսեք ինչքան հետաքրքիր լուծում է սա առասարակ հանդիսանում։ Ես ուղղակի չեմ դադարում զարմանալը, որովհետեւ իրականում ստանալ նման լուծումներ հանդիսանում է բավական մեծ առավելություն տեխնոլոգիական աշխարհում։ Գնորդը անկախ ամեն ինչից զգայուն է, նաև շատ զգայուն է, նաև գնի նկատմամբ, ոչ միայն տեխնիկական հնարավորությունների նկատմամբ, էլի։ Իսկ այստեղ փաստացի կա ամեն ինչ, օրինակ ասենք սա ցանկացած տեսակի դիզայներական կազմակերպության համար 299000 արժեցող համակարգիչները կարող են լինել իդեալական լուծումներ, ձեզ միայն մնում է ավելացնել ձեր սիրելի մոնիտորները օրինակի համար դրան, եւ դուք ունենաք գերազանց լուծումներ, որով կարող եք նույնիսկ Photoshop-ի ծանր ֆայլեր օգտագործել, նույնիսկ վիդեոգրաֆիկա անել, անիմացիաներ անել, եւ այդ ամեն ինչը ընդամենը 299000-ով։ Չեմ ուզում, բայց ստացվում է։ Չեմ ուզում անընդհատ գովազդել այդ, բայց ստացվում է։ Տեսեք, ամեն դեպքում Battlefield 5-ի տեստավորումը երկու տեղն էլ գերազանց վիճակով անցավ, կարելի ասել, տեսեք, ուշադրություն, գրաֆիկան շատ լավն է։ Ժամանակն է, որ անցնենք արդեն Photoshop-ի տեստավորմանը, եւ ասեմ ձեզ, ուրեմն պետք է հրավիրենք մեր դիզայներներից, Ալային Քոչարյան, պետք է հրավիրենք, խնդրենք այստեղ Photoshop-ի մեջ որոշակի գործողություններ 1-2 բան անել, որպեսզի ձեզ ցույց տանք, տեսեք, որ ասենք համակարգիչը այսքան ասում են գրաֆիկական դիզայների համար, լավնա, բայց նաև աշխատանքի մեջ ցույց տանք, էլի։ Ալա ջան, բարև ձեզ, բարև ձեզ։ Տես, ուրեմն մենք այստեղ ունենք, խնդրում եմ մի հատ ֆայլի չափը ցույց տանք, մենք billboard ենք օգտագործում, Node.js-ի billboard-նա, որը որ տեղադրված է Աբովյանի պուրակում, հենց դրա ֆայլնա։ Ինչ ենք մենք անում, մի հատ ցույց տանք աչք կլիկով, ուղղակի ցույց տանք չափը, էլի, ֆայլը, եթե կարելի է։ Տեսեք, մոտեցնեմ ուղղակի, այստեղ ունենք գրեթե 2.6 GB չափ, 2.6 GB իրա չափնա։ Տեսեք, միանգամից ասեմ ձեզ, որ ֆայլը բացելու համար համակարգչին պետք է ժամանակ, որովհետև 2.6 GB ֆայլը բավական ծանր ֆայլը հանդիսանում ինքը իրանով, սա կհետաքրքրի ավելի շատ Photoshop, Illustrator, 3D Max օգտագործող աշխատացնող դիզայներներին, եւ այսօրվա տեստավորման արդյունքում մենք նաեւ ուզում ենք ցույց տանք, թե ինչպես, ինչքան մեծ հնարավորություններ կան, ասենք նաեւ գրաֆիկայի աշխարհում, էլի, ոչ միայն խաղային համակարգիչ, այլ նաեւ ծանր գրաֆիկական խնդիրներ այն կլուծում։ Սա այսքան երկար պետքա բացի, ճիշտ եմ հասկանում։ Քանի որ շատ ծանր ֆայլ է, տպագրության համար է նախատեսված, խտությունը շատ խիտ է, ֆոնտերի խտությունը մոտավորապես, եթե չեմ սխալվում, 70000 պիքսել
70000 պիքսել ունենք այստեղ, հա, այսինքն էսի էսի կոպիտ ասած կատաստրոֆիկ ծանր ֆայլ է, էլի։ Web-ի համար սարքած ֆայլերի հետ web-ում լինում են մոտ ամենաշատը 1200-2000 պիքսելային ֆայլեր, իսկ այստեղ ինքը ունի 70000 պիքսել, այո, որովհետև սա նախատեսված է տպագրության համար, մենք billboard-ի ֆայլ ենք հիմա բացում, billboard-ի ֆայլը, որը որ իրական չափերը նույնիսկ չեմ էլ հիշում, շատերը տեսած կլինեք, մենք մեր billboard-նա դրված, մեր գովազդային վահանակնա դրված Աբովյան Պուրակում, հենց note-ա մեծ վրան գրած, Սա հենց այդ ֆայլն է, տեսեք, փաստորեն համակարգչին պետքա որոշ ժամանակ, որ ինքը կարողանա դա բացի։ Բայց հիմա 3D Max եւ Photoshop անող դիզայներները հաճույք են ապրելու, երբ տեսնեն ինչքան արագ է այդ ֆայլը անկախ ամեն ինչից բացում, արագ համեմատական ասված է, քանի որ սենց ասեմ, եթե դուք ունեք օրինակ հիմա համակարգիչ, որ ասենք ունի i5 processor, GTX 1060, 1070 տեսակարդ, ապա դուք ունենալու եք մի փոքր ավելի թույլ արդյունք, ենթադրում եմ, որ ունենալու եք ավելի թույլ արդյունք, քան մենք հիմա ունենք։ Տեսեք, փաստացի այստեղ բավական ծանր ֆայլա, որի վրա մենք հիմա որոշակի գործողություններ ենք հիմա անելու, ամենածանր գործողությունները, եւ ցույց ենք տալու ձեզ task manager-ում, թե ինչպես է այս ամեն ինչի տակից կոպիտ ասած ընդհանրապես 299000 արժեցող համակարգիչը դուրս գալիս։ Ուրեմն մեկ վարկյան Ալա ջան, ես խնդրում եմ, ստեղ ուղակի տեսեք, սա այդ ֆայլն է, այս billboard-ն է, որը որ 70000 պիքսելի չափ ունի, ավելի կոնկրետ կարող ենք ասել։ Տեսեք, այստեղ ունենք պիքսելներով ուղակի նշենք, տեսեք 70866 պիքսելը 35433 պիքսելի վրա։ Սա կատաստրոֆիկ ծանր մեծ ֆայլ է նախատեսված տպագրության համար։ Հիմա տպագրիչները միանգամից կպատկերացնեն ինչի մասին ենք խոսում։ Գնացինք առաջ, փաստացի, տեսեք, ուրեմն այս ֆայլն է, այս ֆայլի վրա մենք պետքա որոշակի գործողություններ անենք ու սեյվ անենք, էտի, որովհետև մեկ վարկյան կներեք, խնդրում եմ, ես ուզում եմ ձեզ task manager-ում ուղակի ցույց տամ առասարակ համակարգչի որ մասերն են ծանրաբեռնված, էլի։ Տեսեք, սա Photoshop-ի հատվածն է, պրոցեսորը գրեթե գործողություններ հիմա չի անում, RAM-ը արդեն 12 GB ծանրաբեռնված է մոտավորապես, տեսակարդը գրեթե 1%-ով աշխատում։ Հիմա օրինակ մենք ասենք փոքր փոփոխություն էստեղ կանենք եւ կդնենք save անելուն, այսինքն որ այս save անելու process-ից ամենաշատն են նervայնանում ու լարվում Photoshop, Illustrator անողները, որովհետեւ իրենց համակարգիչները թույլ են դինում, իրենք կարող են սեղմել save-ի կնոպկան, կոպիտ ասած կոճակը սեղմել, գնալ կոֆե խմելու, կես ժամից գալ, համակարգիչը կարող է բրծած լինի, կարող է չլինի։ Եվ տեսեք, հիմա փաստացի մենք այս ֆայլի մեջ ասենք պրոստ ինչ որ փոփոխություններ, ձևական փոփոխություններ ենք անում եւ սեյվ ենք տալիս։ Տեսեք, ինչ հնարավորություն այսինքն էստեղ ունի։ Ասեմ ձեզ, որ ձեզ զարմացնելու է, եթե դուք դիզայներ եք, ձեզ զարմացնելու է սեյվինգի արագությունը իրականում։ Այստեղ աշխատում է 240 GB-անոց SSD 4 channel ունեցող, եւ տեսեք, process-ը սկսվեց։ Հիմա սեյվ անում։ Այս վերևի հատվածում նշվում է, տեսեք, հիմա 0%, ինքը ինչ անում։ Կրկին նույն ձևով վերադառնում ենք task manager, որպեսզի տեսնենք իրականում ինչ աշխատանքներ են գնում։ Տեսեք, CPU-ն 30%-ով արդեն լցվել է։ Image-ալոց ասեմ ձեզ, որ այն պահին, երբ որ Windows-ը գեր ծանրաբեռնվում է, ինքը սկսում է task manager-ի մեջ ինֆորմացիան արդեն սխալ ցույց տալ։ Կոնկրետ այստեղ, այս պարագայում ես 1000% վստահ եմ, որ GPU-ն 1%-ով չի ծանրաբեռնված, որովհետև այստեղ տեսակարդը աշխատում։ Իրականում ինքը բավական բարդ հաշվարկային ֆունկցիա անում եւ ուղղակի Windows-ը չի հասցնում այդ ամեն ինչը մշակել եւ ձեզ ցույց տալ։ Աշխատում է նաև SSD-ն, ուշադրություն դարձրեք, SSD-ի ծանրաբեռնվածությունը, բայց սա ոնց որ post-factum է ցույց տալիս, եւ իրականում այս թվերը սխալ են, ավելի բարձր են, քան դուք տեսնում եք, էլի։ Տեսեք, մեր մոտ արդեն 21%-ը հասավ, սա ամենաբարդ հատվածն էր, որտեղ 21%-ից հետո ֆայլերի սեյվինգը գնում է շատ ավելի արագ։ Դիզայներները գիտեն ինչի մասին ենք խոսում, հիմա կտեսնեք, ուշադրություն դարձրեք, կտեսնենք հիմա ինչա կատարվում, առասարակ շուտով կսկսվի գնալ առաջ, ես ձեզ ցույց կտամ։ Մենք էստեղ մոտավոր նշում ենք նաև ինչքան ժամանակ է տանում, ինչքան ժամանակ է մոտավորապես գնում, որովհետև այս ֆայլը բավական մեծ է եւ առասարակ բավական բարդ ֆայլ է, էլի, տպագրիչները միանգամից կպատկերացնեն ինչի մասին ենք խոսում։ Ամեն դեպքում սպասենք եւ հիշեցնեմ դիտողներին, տեսեք, ահա, անմիջապես գնաց առաջ, արդեն սեյվինգը արագացավ, այսինքն հիմնական մասը սեյվա լինում, հիմնական մասը գրում է, ֆայլը գրում է, մշակում է եւ վերջ։ Վերջացավ, մենք արդեն ունենք ֆայլը պատրաստ, կարող ենք շարունակել աշխատել, կոպիտ ասած սա վերցնել, քաշել ստեղ, սա վերցնել, տանել ստեղ, այսինքն մենք մեր ցանկությամբ ինչ ուզենք կարող ենք անել եւ բավական արագ։ Ասեմ ձեզ, որ այս նույն բանը
399000 արժեցող համակարգչի վրա մի փոքր ավելի արագ է լինում, բայց այսօր սա չենք տեստավորելու, հենց 299000-անոց վերսիան եմ ուզում ես տեստավորենք, որովհետև մենք այսօր ունենք կոպիտ ասած ֆենոմենալ լուծում եւ Finchester-ով եւ SSD-ով եւ բարձր RAM-ով եւ հզոր տեսակարտով եւ հզոր պրոցեսորով եւ այդ ամեն ինչը լծված 299000-ի մեջ ընդհանեն էլի։ Ասեք որ այս Ալա ջան, ասեք որ սա բավական գլխացավանքը քչացնում է դիզայների ու հնարավորություն եք ստանում ավելի շատ աշխատանք անել իրականում միավոր ժամանակում ուշ հոգնել այն որ ասում է դեբիլացնող մասը աշխատանքի ոնց որ բանից դուրս է գալի, արանքից դուրս է գալի, ժողովրդական լեզվով ասեմ էլի իհարկե։ Դա համար շատ լավ լուծում է այս համակարգիչը, որովհետև ինչպես տեսակ ես ուզում էի ցույց տալ, ինչպես սահուն է անցումները էլի կատարվում։ Թույլ համակարգչի դեպքում ինչ կտրտոց է, ինչ որ իմիջալուց այդ թույլ բարի հետ մեկտեղ եւս մեկ անգամ մի բանը նորից նշեմ, էլի դուք կարող եք ծախսած լինեք $1500 եւ ձեր համակարգչը էլի այսպես չաշխատի, որովհետեւ ճիշտ չի մշակված համակարգչը, էլի թույլ ասելով ի նկատի ունենք ոչ թե թույլ պարամետրերով, այլ սխալ հավաքված իրար հետ իդեալական համակցություն չունեցող։ Ալային ասենք շնորհակալություն, Ալան, Ալա ջան, շատ-շատ մերսի, վստահ եմ որ դիզայներներ ովքեր դիտում են կգնահատեն, շատ-շատ մերսի, եւ մենք անցնենք վիդեոմոնտաժի հատվածին, ցույց տանք ձեզ թե ինչպես կարելի է Adobe After Effect-ով, որը որ ավելի ծանր վերսիա հանդիսանում քան Premiere-ը, ցույց տանք ձեզ օրինակ Adobe After Effect-ով ինչ կարելի է ստանալ առհասարակ, ասենք 4K-ով նկարած վիդեոյի պարագայում։ Տեսեք, մենք հիմա ունենք 4K-ով նկարած 40 վայրկյանանոց վիդեո, որը որ մենք պետք է անենք մոնտաժ, որը որի համար դրոնով ենք նկարել, ձեզ բազմիցս ցույց ենք տվել այս տեստավորումը, սա Note Live տեստավորումներից է հանդիսանում, եւ եւս մեկ անգամ կարող եք տեսնել, որ 299000 արժեցող համակարգչով կարելի է ունենալ համակարգիչ, որով կարելի է նույնիսկ 4K վիդեո մոնտաժ անել։ Ուշադրություն դարձրեք, հիմա սա շատ կարճ է տևելու, դուք չմտածեք, օրինակ Photoshop-ը ավելի ծանր էր անում, քան After Effect-ն ինքը կարողանալու անել։ Հիմա ֆայլը ցույց տանք, ամենակարևորը էլի, մի հատ ես ուզում եմ մի բան ցույց տանք մեր դիտողներին, ֆայլը սկզբնական եւ ֆայլը վերջնական չափերը ուղակի էլի։ Տեսեք, սա մեր ֆայլն է, 54-58 մեգաբայտ, որից մենք ստանալու ենք 12-13 գիգաբայտանոց վիդեո, 4K ռենդերինգ ենք անելու, հարգելիներս, 4K ռենդերինգ ենք անելու, տեսեք, եւ 4K ռենդերինգի արդյունքում ստանալու ենք լուծում, որը որ ձեզ իրականում հաճելի զարմանք է պատվիրելու, պարգևելու, ներողություն, 4K վիդեոյի պարագայում, տեսեք 4K իրականում ultra HD-ն նկարված, այստեղ պարամետրերը պահելու ենք հենց 4K-ի պարագայում, միջով մեր տղաները կարգավորումները տալիս են, միջև ուղակի ռենդերինգը սկսել է, միա ցույց կտանք, որ ինքը 4K-ով է աշխատում, այո։ Ռենալ ջան, եթե կարելի է միա ցույց տուր, խնդրում եմ։ Այստեղ ես մոտեցնեմ, դուք տեսեք ինչ ենք ուրեմն այստեղ կարգավորումները, որպեսզի պատկերացնեք, որ մենք միանգամից օգտագործում ենք 4K, ուշադիր, ռենդերինգը արվում է 4K-ով, ֆայլը վերցնում ենք հենց մայրական ֆայլն ենք, այսինքն վերցնում եւ սկսում ենք ռենդեր անել, տեսեք սկսվեց անմիջապես, այստեղ կարելի է ասել համարյա real time ռենդերինգ անում, իրականում համարյա real time ռենդերինգ անում, ուշադրություն դարձրեք արագությանը, էլի վերջում ես ցույց եմ տալու, որ մենք հավաքեցինք 12 գիգաբայտանոց ֆայլ, 12 գիգաբայտ, եւ արագությունը ձեզ զարմացնելու է, իրականում այդ արագությունը նայեք էլի, ուշադիր, տեսեք, սա գրեթե real time ռենդերինգ է անում, սա 40 վայրկյանանոց, մոտավորապես 40 վայրկյանանոց վիդեո է, եթե չեմ սխալվում, 40 կարողան 42 վայրկյանանոց վիդեո է, սա տղաները ինձ հուշում են, որի մեջ իմիջայլս եւ անիմացիաներ են մտցված, ուշադրություն դարձրեք, այստեղ անիմացիաները անընդհատ ավելացվում նրա համար, որպեսզի դուք տեսնեք, թե ինչ հզորություններ մենք այստեղ ունենք, ինչքան օպտիմալ կարելի է հավաքել համակարգիչը։ Ես վստահ եմ, որ շատ վիդեոգրաֆիկայի մասնագետներ հիմա բացասական զարմանք են ապրում, որովհետև ծախսել են միլիոնից ավել գումար եւ ունեն գրեթե նույն արդյունքը, ինչ որ մենք հիմա այստեղ 300,000 դրամի մոտ գնով համակարգչով։ Իրականում պետք է հիշեցնեմ ուղղակի բոլոր նրանց, ովքեր որ չեն դիմում մեզ պրոֆեսիոնալ կոնֆիգուրացիայի համար, խնդրում եմ, նորից պետք է խնդրեմ ձեզ, թեկուզ կոնֆիգուրացման հարցով դիմեք մեր մասնագետներին, եթե ուզում եք խնայել 100 հազարավոր դրամներ եւ ունենալ իդեալական ճիշտ մշակված համակարգիչներ։ Սա մեր մասնագիտությունն է, սա մեր մասնագիտացումն է, սա այնա, ինչի մեջ մենք հաղթում ենք մեր բոլոր մրցակիցներին բարիս բունի մաստով, ոչ թե գնով կամ ապրանքների արկայությամբ, այլ հենց պրոֆեսիոնալ նավիկաներով, գիտելիքներով, որով մենք կարողանում ենք ապահովել այս արդյունքը, ուշադրություն դարձրեք։
սա ընդամենը, ասեմ ձեզ, 299,000 արժեցող համակարգիչ է, 4K ֆայլը, 12 գիգաբայթ ինֆորմացիա գրում ինքը, իրականում 12 գիգաբայթ ինֆորմացիա ինքը գրում, տեսեք, եւ ինչքան ժամանակ ենք մենք ծախսում դրա համար, կարծես մենք քեշավորման խնդիր էլի ունենք, հա, այս SSD-ի վրա, ճիշտ եմ հասկանում, որովհետեւ նորմալից մի փոքր շատ է ծախսում, երբ մենք օրինակ տեստավորում էինք սա ինչև եթերը, քեշավորման խնդիր ունենք, եկեք մի հատ նորից էլի փորձենք, ուղակի, եկեք նորից մի հատ փորձենք, ներողություն եմ խնդրում հարգելիներս, մենք էստեղ կրկին ունենք այսպիսի մի բան կա, իրականում Windows-ի մեջ եւ Adobe After Effect-ի մեջ կա քեշավորման խնդիր հասկացություն։ Երբ դուք ֆայլ եք տալիս ռենդինգի համար, ռենդավորման համար կամ օրինակի համար, ասենք ինչ-որ գործողություն եք անում եւ այդ արանքում այդ պահին համակարգիչը քեշավորում է այլ բան, մեզ ճիշտ է երևի restart անել ամբողջությամբ համակարգիչը եւ նորից դնել ռենդրինգի, որովհետեւ արագությունը պետք է կրկնակի ավելի արագ լիներ եւ մենք հիմա կտեսնենք դա։ Ներողություն եմ խնդրում։ Այսի կարելի է տեխնիկական բագ համարել, եկեք նորից ուղղակի restart տանք, որպեսզի ամբողջությամբ համակարգչի քեշը մաքրվի, Windows-ի բուֆերները մաքրվեն բոլոր հնարավոր տեղերում եւ նորից անցնենք տեստավորմանը։ Խնդրեմ, իրականում հիմա դուք կտեսնեք համակարգչը միանում է մի քանի վայրկյանում։ Տեսեք, համակարգչը restart-ը գնաց, հիմա գերեվա Windows-ի նշանը եւ վերջ։ Այսքան է ձեզանից պահանջվում, որպեսզի ձեր համակարգչը միանա, ուշադրություն դարձրեք, այստեղ մենք կարծես update ունենք, գիտեք, իմ մոտ տպավորությունը այնպեսին է, որ Windows-ը էլի update-ը նստացնում, որն է վատը update-ները նստելուց ձեզ ցույց չի տալիս Windows-ը, ինքը ձեզ տեղեկացնում update-ի մասին այն ժամանակ, երբ որ ինքը արդեն քաշել է ինտերնետից այդ, արդեն պատրաստ է նստացնել, ձեզ մենակ այդ ժամանակա տեղեկացնում, որպեսզի բոլոր համակարգիչները բոլոր հնարավոր update-ները ստանան։ Սա ես չգիտեմ, ասենք իրականում լավ է թե վատ, բայց գլխացավանք առաջացնում է հաստատ եւ Windows օգտագործողները հիմա հաստատ կհաստատեն այդ փաստը։ Так, գնանք առաջ, սպասենք Adobe After Effect-ը միանա։ Այստեղ բոլոր ծրագրերը մեզ մոտ միանում են միաժամանակ եւ գնացինք առաջ, տեստավորում ենք, կրկին 4K ֆայլն ենք դնում։ Հենց After Effect-ն էլ update-ը ստացել։ Այսինքն կարող ենք տեսեք, ստեղ Adobe After Effect-ն ա ունեմ, ահա, չենք նստացնում, հենց update-ի պատճառով, տեսեք, կարա այսպիսի տեխնիկական բագ առաջանալ եւ մենք ռենդերինգի process-ից կոպիտ ասած դուրս ընկնենք, բայց ասենք մենք փորձելու ենք հիմա դա նորից կատարել, տեսնել, հուսով ենք, որ ոչ մի խնդիր չի առաջացնի, գնացինք առաջ, տեսեք, process-ը իրականում պետքա տևեր 2 անգամ ավելի արագ։ Կարգավորումները ձեզ ցույց ենք տալիս։ Վիդեոն 4K-ով նկարված, տեսեք, ուշադրություն, Ultra HD 4K, 25 կադր, ճիշտ եմ հասկանում, այո, գնացինք առաջ, տալիս ենք վերջին կարգավորումը և սկսում ենք ռենդերինգի պրոցեսը։ Ստվում արդեն ծրագրային բակը գնացել ենք, կարող ենք մեզ ցույցել չի տալիս վիդեոն, մենք պետք է update անենք։ Տեսեք, ծրագ after effect-ը բանա ուզում, տեսեք, մենք փաստացի էստեղ բակ ունենք, ռենդերինգը գնում է առաջ կարծես թե, բայց կտա վերջնական, վերջնական ֆայլը կտա, բայց տեսեք, այդ update-ը կրկին մենք ունենք էլի այդ update-ի հետ կապված խնդիրները, որոնք առաջանում են ցավոք սրտի ուղիղ եթերի ժամանակ։ Սա արդեն ոյրորդ անգամն է, այս ուղիղ եթերի բանն է։ Տեսեք, ռենդերինգը անկախ ամեն ինչից ինքը գնում է։ Հիմա վիդեոգրաֆիկայով զբաղվող մասնագետները կգիտեն, ինչի գիտեն, ինչի մասին ենք խոսում, չի հասնում արտապատկերի, որպեսզի դուք այս հատվածում տեսնեք ինչ անիմացիոն ֆայլ է մեզ մոտ ստացվում, բայց վերջնական ֆայլը մենք կկարողանանք չէ տեսնել։ Վերջնական ֆայլը կկարողանանք տեսնենք եւ արագությունը տեսեք, 14-15 վայրկյան է ընդամենը անցել եւ ներողություն, հա, ներողություն եմ խնդրում, 47-48 վայրկյան է անցել, ես սխալ տվեցի ինֆորմացիան, ուղղակի սխալ տեղ էի նայում էս այդ հատվածը, տեսեք որտեղ ցույց է տալիս ռենդերինգի ամբողջ process-ը եւ ռենդերինգի արդեն 70%-ը մոտավորապես վերջացրել է։ 40 վայրկյանանոց 12 գիգաբայտանոց ֆայլի ռենդերինգ է հիմա գնում, ասեմ ձեզ, ուշադրություն դարձրենք Adobe After Effect-ի մասնագետներին ավերաբերվում, ուշադրություն դարձրեք, որովհետեւ ձեր աչքերը հիմա պետքա փայլեն իրականում այս արագությունը տեսնելուց։ Ասեմ ձեզ, եթե դուք ունեք գործող համակարգիչներ, որոնք որ այս արագությունը չեն ապահովում, կարող եք ձեր համակարգիչներով մոտենալ Node.am եւ մենք կկոնֆիգուրացնենք, այսինքն վերջացավ, ներողություն եմ խնդրում, տեսեք 1 րոպե 30 վայրկյան տևեց ռենդերինգը, վերջնական ֆայլի չափը միա ցույց տանք ուղակի, որպիսի ձեզ save որ չարեցինք ոչինչ։ Հա, չնա ծիրա մեջ արվել էր, չէ, սա սխալ ֆայլ է, սխալ ֆայլ է, save-ը պետք է անել։
Ամեն դեպքում փորձից ելնելով գիտենք, որ 12 GB է իր ֆայլի չափը, ուղղակի չկրկնենք այդ ամեն ինչը, պրոստը իմաստ չունի, ուղղակի իմաստ չունի կրկնելը։ Եթե կունենաք համակարգիչներ, որոնք որ ունեք, այսինքն համակարգիչներ, որոնք որ 2014-15-ից ավելի թարմ են, Так, Հովանես Վարդանյանն ասում է, տարածված խնդիր է, դրա համար մեդիա էնկոդեր են օգտագործում։ Հովանես ջան, ասենց ասեմ, մենք փորձում ենք օրիգինալ ծրագրերը օգտագործել, օրիգինալ ծրագրերը եւ այդ կոնտենտի մակրությունը մեր մասով շատ կարեւոր է, էլի, իրականում մենք պետքա շատ օբյեկտիվ ցույց տանք ինֆորմացիան, դրա համար չենք ուզում մենք ինչ-որ լայվ հաքեր ցույց տալ, էլի, առհասարակ թե չէ, մենք կարող ենք բնականաբար շատ այլ բաներ անել, գիտենք, որ վիդեոմոնտաժ անողները դա տեսնեն, ուղղակի մեզ պետքա որպեսի համակարգիչ ամենաբարդ, ամենա առանց ասենք ինչ-որ արեստական միջամտության կարողանա լավ արագություն ցույց տա, ոչ թե ինչ-որ արեստական միջամտության կամ լայվ հաքերի միջոցով, էլի, դրա պատճառով ենք մենք օգտագործում հնարավորինս պարզ տեխնոլոգիաներ, որպիսի կարողանանք ձեզ ցույց տալ այն, ինչ որ իրականում ունի հզորություն, իսկ որ դուք կարող եք արդեն դրա վրա ավելացնել ձեր հմտությունները, ձեր ծրագրային ապահովումը եւ ավելի լավ արդյունքներ ստանալ, դա միանշանակ եւ ողջունելի է, եւ նաեւ ձեզ համար էլ ավելի հեշտ է լինում պատկերացնել, որպես դիտող, ինչքան հզոր է այս համակարգիչ, էլի, այս պարագայում։ Եվ տեսեք, փաստացի մենք ունենք օրինակի համար After Effect-ի համար նախատեսված, վիդեոմոնտաժի համար նախատեսված տարբերակ, որը որ իդեալական լուծումը հանդիսանում, բայց արժի ընդամենը 299,000 դրամ։ Եվ ինչ էի ուզում ասել, միտքս ավարտեմ վիդեոգրաֆիկայի մասնագետների համար, եթե դուք ունեք համակարգիչներ, որոնք պետք է հզորացնել, նույնպես կարող եք մոտեցնել Node.js-ը եւ մենք կփորձենք իրենց հզորացնել ամենաօպտիմալ լուծումով, ասենք ինչ որ բան, եթե չի հերիքում, Պարտադիր չի նոր համակարգիչ գնել, կարողա ձեզ ուղակի պետքա տեսակարդը փոխել կամ SSD-ն փոխել եւ մեր մասնագետները ձեզ կօգնեն ընտրել ամենալավը, որը որ համապատասխանա ձեր համակարգչին։ Շնորհակալ եմ բոլորին, որ այնպես որ, այսինքն միտքս ավարտեմ, այնպես որ եթե ունեք հզորացման կարիք, նույնպես կարող եք դիմել մեր լաբորատորիային, մեր թիմին, նույնպես կօգնենք ձեզ եւ այսօր սրանով համանափակվենք։ Սպասում ենք մյուս եթերին, մենք կպատրաստենք կրկին շարունակելու ենք տեստավորել այս համակարգիչները բավական շուտ մոտ ժամանակահատվածում, ցույց կտանք արդեն այս բագերը ուղղած կամ մեկ այլ վիդեոյի մեջ ցույց կտանք սթրիմի ժամանակ, միևնույն ժամանակ, որպեսզի ձեզ հեշտ լինի պատկերացնել, որ սա համակարգիչ է, որն արժի 299,000, որը որ կարող է սթրիմ անել, որը որ կարող է վիդեո մոնտաժ անել, որը որ կարող է Photoshop անել, որը որ կարող է Illustrator օգտագործել, որով կարող կանեք ինչ ուզում եք բարիս բուն իմաստով։ Եվ վճարել ընդհանրապես 299,000։ Շնորհակալ եմ բոլորին, որ մեզ հետ էիք, ստեսուն ձեզ։